Ես կոնկրետ ինձ պաշտպանված եմ զգում, ես իմ ամուսնուցել եմ շատ գող, իմ տղայից էլ։ Ինչքանով են հայկանայք պաշտպանված մեր երկրում։ Ամեն ձևի։ Երկրում կարծում եմ, որ պաշտպանված են հնարավորինս։ Այլ ինչ կարող ավելացնել։ Բնականաբար խնդիրներ կան, առանց դրա հնարավոր չէ, բայց ընդհանուր գոհ ենք մեր կյանքից, եթե այդպես կարելի ասել, գոհ ենք, մեզ միայն խաղաղություն է պետք, մեր երեխաները առողջ մեր կողքին լինեն, և մեր այրերը իհարկե։ Որքանով են հայկանայք պաշտպանված մեր երեխաները։ Չգիտեմ, այստեղից չեմ։ Ինստեղ մը պաշտպանված չէ։ Ինչ խնդիրների են բարձրացնում։ Թե ընտանեկան բռնությունների, թե այս վիճակի, մեր կարգավիճակը ընդհանրապես այն չի, բոլորին ոչ մենակ կանայք։ Ես կոնկրետ ինձ պաշտպանված եմ զգում, ես իմ ամուսնուցել եմ շատ գող, իմ տղայից էլ, այնպես որ ես պաշտպանված եմ, նույնն էլ աշխատանքի վայրում, իսկ թե մնացածը ինչքանով են պաշտպանված չեմ կարող ասել։